Indus Prime Residence. Jerevani Norkentrona. Այսօր այսօր մենք կհավերթացնենք. Պարոն վարչապետ, անվտանգությունը կախված է նաև տնտեսությունից։ Մենք հիշում ենք ձեր հայտարարությունը, որ Հայաստանը պատրաստ է Եվրամիությանը մոտենալ այնքան, որքան Եվրամիությունը դա կուզի, բայց միևնույն ժամանակ վերջին շրջանում ԵԱՏՄ երկրների հետ եւ ընդհանրապես կառույցի հետ առատրաշրջանառությունը Հայաստանի աճել է եւ ճիշտ հակառակը Եվրամիության հետ նվազել է։ Հիմա ձեր այս հայտարարության տակ ինչ հաշվարկներ են դրված եւ արդյոք Հայաստանը պատրաստ է գնալ նման քայլի, դուրս գալ ԵԱՏՄ-ից եւ սկսել Եվրամիության անդամակցելու գործընթացը։ Գիտեք, շատ կարեւոր է, այո, ԵԱՏՄ-ի հետ մեր առևտրաշրջանառությունը նախորդող շրջանում աճել է եւ շարունակում է աճել, եւ այդտեղ զարմանալի ոչ մի բան չկա, որտեղ մենք ԵԱՏՄ-ը անդամ ենք։ Եվ հետեւաբար մեր արտադրողի համար, մեր գործարար համայնքի համար ավելի մատչելի է ԵԱՏՄ-ը շուկան, քան թե մյուս շուկաները, եւ հիմա մենք խնդիրը ոնց ենք, ինչպես ենք տեսնում, եթե անկեղծ ասեմ, մենք խնդիր չենք տեսնում ԵԱՏՄ-ի հետ, կամ խնդիր չենք դնում ԵԱՏՄ-ի հետ մեր առևտրաշրջանառության ծավալները նվազեցնել։ Մենք խնդիր ենք դնում Եվրամիության հետ, այդ թվում ԵԱՏՄ-ի հետ այդ շուկաներում մեր առևտրաշրջանառության ծավալները ավելացնել։ Եվ նաև պիտի հասկանանք, որ այդ դիվերսիֆիկացիան, այդ թվում տնտեսության, ինքը որոշակի գործընթաց է, եւ նաև այստեղ է նաև, որ մենք եւ Եվրամիության եւ մեր մյուս գործընկերների, Միացյալ Նահանգների հետ աշխատում ենք, որպեսզի այդ դիվերսիֆիկացիան տեղի ունենա, եւ նկատի ունեմ այստեղ ոչ գոնե այն փուլում, երբ որ այդ հայտարարությունները հնչել են, այդ հայտարարությունները քաղաքական տեսլականի հրճակման մասին են, եւ իհարկե դրա նախորդող շրջանում մեր հարաբերությունները շատ ակտիվ են եղել Եվրամիության հետ, բայց դրանից հետո ավելի են ակտիվացել Միացյալ Նահանգների հետ, դրանից հետո ավելի են ակտիվացել, բայց ես ուզում եմ ասել նաեւ, որ մենք խնդիր չենք ձևակերպել, որ մենք Եվրասիական տնտեսական միության կամ Ռուսաստանի հետ պետքա մեր առևտրային կապերը նվազեցնենք կամ խզենք կամ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Ինչ վերաբերվում է Եվրամիության հետ կապված տեսլականին, այո, այդ հայտարարությունը հնչել է եւ ոչ մի գաղտնիք չկա, որ Հայաստանում այդ իմ արած հայտարարությունից հետո նաեւ քաղաքական օրակարգի անբաժանելի մաս է, թե արդյոք Հայաստանը պաշտոնապես պետք է որթեգրի Եվրամիությանը անդամագրվելու քաղաքական ուղեգից, բայց այստեղ էլ մենք պետք է հասկանանք, որ դա միակողմանի գործողություն չէ եւ նույնիսկ երկկողմանի գործողություն չէ, եւ այստեղ է, որ մենք պետք է շատ ուշադիր լինենք խնդիրներ ձևակերպելիս, որպեսզի այդ խնդիրների լուծման ճանապարհին նոր հիասթափություններ չառաջացնենք մեր ժողովրդի շրջանում։ Շատ կարևոր է, եւ ես դա երբեք չեմ թաքցրել, որ ի վերջո պետք է նաեւ ֆիզիկապես պատկերացնել Հայաստանի անդամակցությունը Եվրամիությանը։ Այստեղ շատ կարևոր է Վրաստան-Եվրամիություն հարաբերությունները, ինչ տեղի կունենան։ Այստեղ շատ կարևոր է Թուրքիա-Եվրամիություն հարաբերությունները, ինչպես կդրանք կզարգանան, եւ այս համատեքստում շատ կարեւոր է Հայաստան-Թուրքիա հարաբերությունները, ինչպես կզարգանան, որովհետեւ ճիշտ է, Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ է, առանց Եվրասիական տնտեսական միության հետ ընդհանուր սահման ունենալու, բայց դա իր հետ բերում է շատ մեծ եւ բազմաթիվ պրոբլեմներ եւ շատ կարգավորումներ, իրենք գործնականում կամ չեն գործում կամ դժվար են գործում։ Բայց ես նաեւ հետեւյալն եմ ուզում ասել, որ մենք, եւ սա շատ կարևոր հանգամանք է, որ մենք ժողովրդավարությունը որթեգրել ենք ոչ թե որպես հանգամանքների բերում, այսինքն տենց ստացվեց, ուրիշ տարբերակ չկար, ուզած չուզած դարձանք ժողովրդավարական, ոչ, դա մեզ համար ռազմավարություն է, ինչը ակնհայտորեն մեզ այդ ռազմավարության շարունակությունը մերձեցնելու է
Եվրամիության, Միացյալ Նահանգների եւ Արևմտյան գործընկերների հետ։ Բայց մյուս կողմից սա նաեւ գուցե մեր պատմական փորձի ուսումնասիրությունը պետք է սրան այս հետևությանը հանգեցնի, մենք մեր ժողովրդավարությունը որևէ պարագայում չպիտի եւ չենք կարող հակադրել մեր տարածաշրջանին, մեր տարածաշրջանային քաղաքականությանը եւ նույն Եվրամիության հետ կապված մեր հետագա անելիքները պետք է լինեն թափանցիկ, ընդ որում թափանցիկ պետք է լինի նաեւ Եվրամիության մեր գործընկերների մտադրությունները եւ այդպես շարունակ։ Եվ ըստ էության ես չեմ կարող բացառել բնականաբար, որ ես դրա մասին արդեն հայտարարել եմ, եթե մենք տեսնենք Եվրամիության լիիրավ անդամ դառնալու շատ թե քիչ իրատեսական հնարավորություն, այդ թվում կառավարելի պահելով այն հնարավոր սպառնալիքները, որոնք կարող են այդ ճանապարհին գոյանալ, մենք այդ պահը բաց չենք թողի հաստատ։ Ձեր խոսքի սկզբում դուք նշեցիք մեր կարճաժամկետ պատկերացումը։